Մոտ 2 տասնյակ Լիբանանահայեր Բեյրութի Բուրջհամութ թաղամասում խոչընդոտել են թուրքական բեռնատարի շարժը։ Լիբանանահայերը այսպես իրենց բողոքն են արտահայտել Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման դեմ։ Այս մասին Լիբանանի հայ հեղափոխական դաշնակցության Facebook-յան էջից ենք տեղեկանում։ Միջադեպի մասին թուրքական պետական Անադոլու լրատվամիջոցը հայտնել է, թե բեռնատարի 52-ամյա վարորդին է մոտեցել 15-ից 20 անձանցից բաղկացած խումբ, որը թույլ չի տվել մեքենան դուրս գա թաղամասից։ Թուրք վարորդն ասել է նաև, թե Լիբանանում իր աշխատանքի ընթացքում նախկինում նման իրավիճակում չի հայտնվել։